Տեր, այս աշխարհի փառքը ունայնությունը, ինձ տուր երկնքի արքայությունը, իմ գանձերը դիզի երկնքում, որ իմ սիրտը միշտ քեզ մոտ լինի, եւ վախենամ քո անունից, Տեր իմ, արմատախիլ արա իմ մեջից հպարտությունը, որ չկորեմ ինչպես Տյուրոսը, այլ մնամ քո հովանու տակ, եւ որ քո ձեռքը չբարձրանա ինձ վրա։ Իմ հոգին քեզ է փափագում, եւ չկա ինձ համար ուրիշ Աստված, դու ես իմ բարի որդատունքը, եւ չեմ ցանկանում Եգիպտոսին ապավինել, եւ իմ պաշտպանությունը չեմ փնտրում նրա փառավոնից, եւ չեմ պարսպարում Եգիպտոսի հովանու տակ, այլ քեզ եմ ապավինում, եւ քո գովքն եմ անում, եւ քեզ եմ կանչում ամեն օր։ Իմ զորությունների Աստված, քեզ եմ աղոթում, իմ եւ քո բոլոր զավակների հոգու փրկության համար։ Քո անձրևները առատորեն թափիր վերևից մեզ վրա, որ մեր մեջի անապատը պտղաբեր այգի դառնա, սուրբ հոգու կրակով եփիր քո զավակներին, ով Տեր, քո անվան համար քավիր մեր անօրենությունները, որ շատ է, քանզի մենք պահում ենք քո խոսքը, եւ մեր բոլորի սրտերը քո առջև են։ Զորությունների Աստված, Տեր իմ, գրված է, երանի այն անձնավորությանը, ում մեղքը Տերը մեղք չի համարում։ Մենք ցանկանում ենք լինել այդ անձնավորությունը, որովհետև դու, Տեր, քո սիրով եւ քո կյանքը զոհելով, մեզ փրկեցիր մահից եւ պահեցիր մեզ ողջերի լույսի մեջ եւ չթողեցիր, որ մոլորվենք ինչպես կորած ոչխար այս աշխարհի վայրի գայլերի մեջ։ Ով խաղաղության իշխան, որ նստած ես Իսրայելի Աստծո ձախ կողմում եւ բազմած ես քերովբենների վրա, դու ես քո զավակների միակ Աստվածը, խոնարհեցրու Տեր քո ականջը եւ լսիր, բաց ով Տեր քո աչքերը եւ տես քո զավակների աղերսանքը, պահպանի մեզ մեր մեջի եւ այս աշխարհի մռլչացող առյուծից, որ չկարողանա մեզ բզկոտել իր որսի պես։ Ամեն։